Ալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցում դրամատրությունը տոնական է։ Տարեմուտի միջոցառումը մեկնարկում է գալիք տարվա խորհրդանիշ մկնիկի երգով։ Երեխաների տրամադրությունը բարձր է, որովհետև նոր տարին նրանց ամենասիրելի տոնն է ու մեծ ուրախությամբ են սպասում։ Իսկ որ ամենակարևորն է, որոշել են 2020 թվականին ավելի լավ են սովորելու, որ ավելի շատ հաջողություններ ունենան։ Շատ լավ տրամադրություն ունենք, երաժշտականում նույնպես լավ ենք պատրաստվում, ամանորյա տրամադրությունը, և ցանկանում եմ, որ այս տարի ավելի լավ սովորեմ։ Ես հիմա պատրաստվում եմ մրցույթին։ Եվ շատ եմ պարապում։ Միջոցառումը շատ լավ անցավ, մենք լավ շատ երկար պատրաստվել էինք այս համերգին, լավ տպավորություններ ունեմ, շատ հետաքրքիր անցավ, սիրում եմ սենց միջոցառումներ, ամանորին, որ թող կատարվեն բոլորի երազանքները։ Երաժշտական դպրոցում 144 աշակերտ է սովորում, տնօրեն Հրիպսի Մեշայինյանի խոսքով, այս ուսումնական տարում սովորողների թվի նվազում են ունեցել։ Իսկ թե ինչով է պայմանավորված նվազումը, տնօրենը դժվարացավ պատասխանել։ Այնուամենայնիվ տարին հագեցած է եղել տարբեր միջոցառումներով։ Դպրոցի սաները մի շարք մրցույթների են մասնակցել։ Միջազգային մրցույթ փառատոնի են մասնակցել մեր աշակերտներից և արժանացել են երկրորդ մրցանակի, ընդ որում բավականին լուրջ միջոցառում էր այն առումը, որ հանձնաժողովը բելոռուսիայից էր։ Մեր կոնսերվատորիայից իհարկե կային պրոֆեսորական կազմից ներկա հանձնաժողովի անդամներ։ Իսկ 2020 թվականի համար ծրագրեր շատ կան, մասնակցելու են մրցույթների, հետևաբար անելու շատ գործ ունեն։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։